Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը այսօր հանձնարարել է ստորագրել Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի միանալու պայմանագիրը։ Մինչ այդ միության հետ կապված ուշագրավ հայտարարություն է արել Ղազախստանի նախագահ, նա նշել է, որ այդ միության պայմանագրում սահմանված կանոնները եթե չկատարվեն, Ղազախստանը կարող է հրաժարվել անդամակցությունից։ Նոր Սուլթան Ազարբայևի այս հայտարարությունը առողջ մտածելակերպ է, կարծում է ժառանգություն խմբակցության քարտուղար Թևան Պողոսյանը։ Նա կոչ է անում Հայաստանի իշխանություններին հետևել Ազարբայևի օրինակին և մեր երկրի շահերը վերդասել ամեն ինչից։ Հայաստանը նույնպես պետք է միայն և միայն իր շահերով առաջնորդվի և չփորձի հանգած դառնալ գործիք մաքսային միության ճանապարհին գնալով ուրիշ երկրների իրենց շահերը առաջ տանելու խնդիրներով։ Նոր Սուլթան Ազարբայևը իր խոսքում հստակ ընդգծել է, որ չի հանդուրժի իր երկրի անկախությանը սպառնացող որևէ քայլ։ Նրա հայտարարության համար հիմք է հանդիսացել իրեն ուղված Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետևյալ խոսքերը։ Он совершил совершенно уникальную вещь. Он же создал государство на территории, на которой государства не было никогда. У казахов не было государственности никогда. Թևան Պողոսյանը Վլադիմիր Պուտինի այս հայտարարությունը պատահական չի համարում և կարծում է, որ շուտով բոլորի համար պարզ կդառնան պատճառները։ Նրա համոզմամբ Հայաստանը չպետք է խառնվի երկու երկրների հարաբերություններին և միայն հետևի գործընթացներին։ Չմոռանաք, որ այնուամենայնիվ Ղազախստանը այն երկրներից է, որոնք ավելի շատ մտահոգված են մեր տարածաշրջանում մեր թշնամիների Ադրբեջանի շահերով, քան թե մեր շահերով։ Արդյոք Հայաստանի վերաբերյալ ևս կլինեն նման հայտարարություններ կամ ճնշումներ։ Պարոն Պողոսյանը հիշեցնում է, արդեն եղել են, օրինակ, երբ սպառնում էին փակել Վերին Լարսը։ Նա վստահ է, Եվրասիական տնտեսական միությունում Հայաստանը ինքնիշխանության պահպանման խնդիր կունենամ։ Ինքնիշխանությունը այն է, որ դու իսկապես զգում ես, որ դու ես քո ճակատագրի որոշողը։ Այս պարագան մենք ունենք հակասություն սահմանադրության հետ